1-2 բան կարող է առանձնացնել, որ իրականում հաջողվեցին, որ երևի կերազեին շատ պաշտոնյաներ այդ հաջողություն ունենալ, դա հասարակության իր ժողովրդի մեկ մասնիկը դառնալ, կարողանալ ընդունվել ժողովրդի կողմից։ Իմ մոտ այդ հաջողվեց, չգիտեմ, ասու կանքներ դա, թե իրականում են գործնեություն են աշխատանքը, այն մոտեցումները, որ ես ցուցաբերեցի, եւ երևի ժամանակներից պիսին, որ ավելի շատ եղա ժողովրդի մեջ, միասին եղանք ժողովրդի հետ, որովհետեւ ունենք ընդհանուր մի ցավ, որը պիտի դիմակայենք, երևի դա հնարավորություն տվեց, որ ավելի շատ շփվեի եւ ժողովուրդը ոչ թե որպես պաշտոնյա արդեն կարողացավ ինձ տեսնել, այլ որպես մարդ, անձնավորություն, իրենցից մեկը, որ ցավը կիսում է։ Եվ գումարաստրան նաև, իհարկե, որպես պաշտոնյա ինձ հաջողվեց ստեղծել մի իրավիճակ աշխատանքային, որտեղ որ թե մարզպետարանի ենթակայության, թե տեղական ինքնակառավարման մարմինները, թե ուրեմն հանրապետական գործակալ մարմինների տարածքային ստորաբաժանումների հետ միասին համախմբված աշխատանք կազմակերպեց, որը երևի ամենամեծ ձեռբերումներից մեկն էր, չեմ խոսում օրենսդիր մարմնի հետ աշխատանքը, պատգամավորների, հանրապետական գործադիր մարմնի նախարարների հետ աշխատանքը, հաջողվեց այդ ամբողջը։ Ես ինքս ժամկետների առումով, որ հնարավոր էր ժամկետներում անել այն, ինչ որ հնարավոր էր, ես կողեմ, այսպես ասած, իհարկե լիքը բաներ կա, որ պետք է արվի, որ չի արվել։ Հիմա չեմ կարող, գիտեք, կարող եմ մեկը փորձի արդարանալ ժամկետի կարճ լինելու, որ գիտեք, ինչ այս տարի 3 ամիս պաշտոնավարել եմ, որ եթե 5 տամ 10 տարի պաշտոնավարի այդ բոլոր խնդիրները կլուծվեն, չէ, երևի այդպես չէ։ Խնդիրներ կան, որ իրականում շատ լուրջ լուծում են պահանջում եւ դա ժամկետների հետ կապված չի։ Ինչ է հաջորդ մարզվետին, իհարկե առաջի հերթին, քանի որ հաշվի առնելով նաև, որ իմ կուսակցական ընկերն է, կուզենամ, որ այն կիսատը, որ ես թողել եմ, ինքը կարողանա ավարտին հասցնել, այն ինչ որ մեզանից ցանկություն ունի ժողովուրդը ստանալ, կարողանա հասնել վերջնակետին, որովհետև իր հաջողությունը, հավատացեք, շիրակցու հաջողություն է, որովհետև ինչ է նշանակում Շիրակի մարզպետի հաջողություն, դա նշանակում է Շիրակում ինչ-որ մի լուրջ պրոբլեմի լուծում։ Ասվել է, որ կար ժամկետներում աշխատանքին խտրի լուծվի, բայց դա մարզպետի պաշտոն են պաշտոնն է եղել, որ բոլոր ոլորտներին առաջվող է եղել, եւ չեմ կարծում, որ աշխատանք, որը կառաջարվի, պատկերացում չունենամ կամ մտածեմ, որ չեմ կարողանա դա կատարել։